Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր ավանդական այդքան սպասված կիրակնօրյա ուղիղ եթերը։ Եվ այսօր շատ հետաքրքիր թեմաներ եմ ես ձեզ համար նախապատրաստել, անպայման միացեք ուղիղ եթերին, նախ կխոսենք մարսվա մասին, այնուհետև ես կներկայացնեմ նաև այս տարվա փողաբեր կամ փողոտ կենդանակերպերին ըստ չինական մետաֆիզիկայի։ Սիրելի բարեկամներ, գրեք ինչպես է ձայնը, ինչպես է երևում, որովհետև ինձ մոտ ցույց է տալիս, որ մի փոքր կապի խնդիր կա։ Ընդրում եմ գրեք ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը, որովհետև ոնց որ թե մի փոքր ուշանում է, հա, ես հիմա փորձեմ միացնել համակարգչի լիցքավորումը, տեսնենք արդյոք կփոխվի թե ոչ, թե կապից է այսօր այդպես, որովհետև հիմնականում միշտ կիրակի օրերին այդպես լարված շատ եթերներ են լինում եւ այլն, այդպես պատճառով հնարավոր են կապի որոշակի խափանումներ։ Խոսում եմ գրեք ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը։ Սիդե Խաչատրյան, բարի լույս։ Մի փոքր ես կսպասեմ իհարկե, որպեսզի մեր հարգարժան լսարանը հավաքվի։ Սիրելի բարեկամներ, արդեն առկա են մարտ ամսվա կանխատեսումներ, 2024 թվականի մարտ ամսվա կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար։ Եթե պատահաբար չեք դիտել այդ վիդեոն, անպայման խորհուրդ եմ տալիս ձեզ դիտել։ Այժմ ես մեկնաբանությունների մեջ կգրեմ հղումը եւ անպայման դիտեք այս վիդեոն։ Ձեր մոտ լավ է, սիրելի Օֆելիա Սուքյասյան, ես շատ ուրախ եմ։ Այժմ գրեմ, ներկայացնեմ այդ հղումը եւ դիտեք վիդեոն, մարտ ամսվա կանխատեսումները։ Ես այդ կանխատեսումներից զատ իհարկե ներկայացնում եմ մշտապես նաև, ինչպես եւ խոստացելի, արևելյան կենդանակերպերի համար կանխատեսումներ 2024 կանաչ փայտե վիշապի տարվա համար։ Արդեն գրեթե ավարտել եմ 12 կենդանակերպերի ներկայացումը եւ կարծում եմ գալիք շաբաթվա ընթացքում կլինի նաեւ այդ ամբողջական վիդեոն 12-ը մեկում։ Խնդրում եմ բարտադիր դիտել նաև այդ վիդեոները, սա էքսկլյուզիվ նյութեր են, դուք այլ տեղ սա չեք հանդիպի համացանցում։ Եթե ուզում եք իսկապես ճշգրիտ կանխատեսումներ իմանաք ձեզ համար, անպայման դիտեք։ Այժմ ես ներկայացնեմ պլեյլիստը, որտեղ հավաքված են այն արևելյան կենդանակերպերը, որոնք ես արդեն իսկ ներկայացրել եմ, սիրելի բարեկամներ։ Եվ անպայման իհարկե հետևեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք կարևոր տեղեկատվությունը իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք կարևոր տեղեկատվությունը այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտակա ժամանակներում։ Մեկ վայրկյան, այժմ ես այդ արևելյան կենդանակերպերի հղումը նույնպես ներկայացնեմ։ Կարելի արդյոք մարտ ապրիլին բնակարան գնել, եթե այո, որ օրերին։ Դե մենք ունենալու ենք, կարծեմ ապրիլին, եթե չեմ սխալվում, հետընթաց Մերկուրի, միայն բացառությամբ այդ հետընթաց Մերկուրի շրջանի իհարկե կարելի է։ Իսկ եթե ցանկանում եք այդ օրերը իմանալ, համեցեք խորհրդատվությամբ, որտեղ դրանք ավելի նպաստավոր է հաշվարկել անհատապես։ Մեկ վարկյան, ես տեսնեմ Մերկուրին երբ է հետընթաց, որպեսզի պատասխանեմ ձեր հարցին։ Մերկուրին հետընթաց կլինի ապրիլի 2-ից մինչև ապրիլի 25-ը, եւ այդ ժամանակ այդ հատվածում իհարկե ցանկալի չէ անշարժ գույք ձեռք բերել, վաճառել կարող եք։
Բարև ձեզ բոլորին, աստիճանաբար հավաքվեք, ես մի փոքր էլ կսպասեմ, կաշխատեմ այսօր մեկ ժամվա ընթացքում այսպես տեղավորվել, մեկ ժամվա մեջ տեղավորվել, և իհարկե այս եթերը առավել օգտակար դարձնելու համար, ես չեմ հասկանում Մարինե Հովիյան, ինչու է ձեր նա մեկնաբանությունները, որ չեն երևում ձեր մեկնաբանությունները։ Սիրելի Հակոբյան Տաթև, երևի նոր եք միացել, բոլոր կենդանակերպերի կանխատեսումները մարտ ամսվա համար արդեն իսկ պատրաստ են, և կարող եք դա անպայման դիտեք այդ վիդեոն 12:01-ում, բոլոր 12-ն էլ ներկայացված են վիդեոյի մեջ։ Կասեք մեզ ինչ է սպասվում ապրիլին։ Սիրելի Աննա Գրիգորյան, ապրիլին դեռ չենք հասել, այժմ դեռ մարտ ամսվա ամիսը պետք է ապրենք, տեսնենք ինչ կլինի, և հետո նոր կներկացնեմ իհարկե ապրիլին, որպեսզի գիտեք, որ իմ բոլոր եթերները շատ օգտակար են, և հատկապես եթե դիտում եք օնլայն, դուք բոնուսներ կստանաք, ես ասեմ, որ այս երկու օրերին, այսինքն մարտի 3-ին և մարտի 4-ին դու կարող եք կատարել մի շատ պարզ պրակտիկա, որը կօգնի իրագործել ձեր երազանքներն ու ցանկությունները, ձեր ամենանվիրական իղձերը և երազանքները, դա կարող եք անել մարտի 3-ին և 4-ին օրվա ցանկացած ժամի, սիրելի բարեկամներ, մեջքով թեքվելով դեպի հարավ արևելք։ Թեքվում եք դեպի հարավ արևելք և այսպես մտովի պատկերացնում եք, թե ինչ է իրականում ցանկանում, և այդ երազանքը արդեն պատկերացնում ենք իրագործված։ Սա կարող եք կատարել օրվա ցանկացած ժամի և ցանկացած վայրում, թե աշխատավայրում, թե տանը, թե դրսում գտեք հարավ արև ելքը, մեջքով շրջվեք և այդ տեխնիկան կատարեք։ Կասեք Խեզգետին և Ջրհոսի համար բոլոր կենդանակերպերի կանխատեսումները, սիրելի Լիլիթ, Անուշավան ներկայացված են իմ YouTube-յան էջում, եթե բաժանորդագրված չեք, անպայման բաժանորդագրվեք, աստղային խորհրդատու Աննի Հախվերդյան է իմ YouTube-յան էջին, և այնտեղ բոլոր կենդանակերպերի համար կանխատեսումները մարտ ամսվա համար, նաև ամբողջ 24 թվականի համար արդեն իսկ վաղուց ներկայացված են։ Բարև սիրելի Աննի ջան, մի ժամից տղայիս վիրահատելու են, հա, դե սիրելի Արմինե Խաչատրյանը, դա վիրահատության օրերը պետք է նախապես ընտրել, այդպես եթե դա շտապ վիրահատությունը, ինչ-որ շատ կյանքի մահվան հարց է, իհարկե պետք է վիրահատել առանց մտածելու և չընտրել ժամ և օր, բայց եթե դուք կարող եք ընտրել, այսինքն եթե դուք ժամանակ ունեք այդ ընտրության համար, իհարկե նախապես պետք է ընտրել այդ օրերը, այդպես մեկ ժամից ես վիրահատությունը, ես ինչ ասեմ, եթե դա անհրաժեշտ է, պարտադիր վիրահատություն է, պետք է անպայման վիրահատել։ Ձկների համար սիրելի Տաթև Հախվերդյան, բոլոր կենդանակերպերի կանխատեսումները առկա են իմ աստղային խորհրդատու Աննի Հախվերդյանի YouTube-յան ալիքում, եթե բաժանորդագրված եք անպայման բաժանորդագրվեք, և այդ վիդեոն ես մեկնաբանությունների մեջ ներկայացնում եմ, անցեք հղմամբ և բոլոր կենդանակերպերի կանխատեսումները կտեսնեք։ Երկու բոլոր կենդանակերպերը կան, ես այժմ սինաստրիայի կամ համատեղելության մասին չեմ խոսելու, այսօր մեր թեման մարտ ամիսն է, որովհետև մարտին մենք դեռևս չենք անդրադարձել, ես իհարկե փետրվար ամսվա ընթացքում դուրս չեմ եկել եթեր, և ոչ այն պատճառով, որ ասելիք չունեի, գիտեք, որ ես միշտ ասելիք ունեմ, խնդիրն այն էր, որ ես մշտապես սովորում եմ, սիրելի բարեկամներ, մշտապես վերապատրաստվում եմ, որովհետև էզոտերիկան հատկապես և աստղաբանությունը, չինական մետաֆիզիկան մասնավորապես, պարզապես իմաստության անսպար աղբյուր է, և մշտապես պետք է սովորել, որպեսի այսպես
ամբողջությամբ պատկերացում կազմել այդ ամենի մասին, իհարկե ամբողջ կյանքն է սովորես, դա քիչ է, բավականին շատ տրենինգների եմ մասնակցել փետրվար ամսվա ընթացքում, շատ ինտենսիվ տրենինգներ էին, բավականին հոգնեցուցիչ, գումարացրան, որ հերթի տակ աշխատում եմ, գիտեք, այդ իսկ պատճառով պարզապես ֆիզիկապես հնարավոր չէր այդ բոլոր վեբինարները, տրեյնինգները, իհարկե օնլայն էի անցնում, նրանք տեղի են ունենում շաբաթ և կիրակի օրերին, հենց այս ժամերին, ու այդ իսկ պատճառով հնարավորություն չունեի ուղիղ եթեր մտնելու։ Միայն մեկ երազանք այլ է պայ, սիրելի Սեդա Խաչատրյան, եթե դուք ցանկանում եք, որ արագ կատարվի ձեր ցանկությունը, ձեր երազանքը, իհարկե մեկ երազանք պետք է պահեք։ Եթե դուք մի քանի երազանքի վրա կենտրոնացնեք ձեր ուշադրությունը, չեք կարողանա հավաքել այդ անհրաժեշտ էներգիան, որպեսզի դա կատարվի։ Երբ կկատարվի մեկ ցանկություն, կարող եք հետագայում մյուսը պահել։ Դե իհարկե այդ օրերը տարբեր են եւ բնականաբար։ Սիրելի բարեկամներ, արդեն աստիճանաբար սկսենք, ես մշտապես վերապատրաստվում եմ, մշտապես գիտելիքներս այսպես թարմացնում եմ, ընդլայնում եմ, որովհետև մետաֆիզիկան, ընդհանրապես էզոտերիկան, իհարկե ամբողջ կյանքն ուսումնասիրես, ամբողջ կյանք սովորես, դա քիչ է, ես համարում եմ, որ շատ քիչ բան գիտեմ, եւ ի տարբերություն այլ աստրոհոգեբանների, որոնք 2-3 գիրք կարդալով իրենց երևակայում են աշխարհի վերջը, հայտնի աստղաբաններ, չգիտեմ ինչաբաններ, կոֆեի բաժակնայողներ, ես այդպես չեմ համարում, սիրելիներս, ես մշտապես սովորում եմ, մշտապես կրթվում եմ, մշտապես բարձրացնում իմ գիտելիքների աստիճանը, մակարդակը։ Եվ ասեմ, որ իհարկե շատ բոլոր այդ այն իմաստուն ուսուցիչները, ումից ես սովորում եմ, բոլորը համամիտ են այն հարցում, որ մարդկությունը եւ աշխարհը կանգնել է մի այնպիսի հանգրվանի առջև, որ արդեն մեծ փոփոխություններ պետք է տեղի ունենան, տրանսֆորմացիոն այդ հանգրվանի առջև է կանգնել մարդկությունը, եւ իհարկե այդ փոփոխությունները անպայման պետք է լինեն շատ ցավագին եւ դաժան ձևով, ռազմաքաղաքական լարվածությունների, պատերազմների, ռազմական գործողությունների տեսքով։ Բնականաբար, քանի որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է տարբեր ուժային կենտրոնների, շահերի բախման կիզակետում, այստեղ նույնպես սպասվում են այդ ցավալի բախումները, սիրելի բարեկամներ, եւ իհարկե բավականին ակտիվացել են այժմ այդ fake կոչեցյալները, իշխանական, նաեւ իշխանական այսպես խոսափող հանդիսացող, այսպես էզոտերիկները, կանխատեսողները, կոֆեի բաժակնայողները շատ սկսել են ավելի հաճախակի ելույթներ ունենալ, եւ բնականաբար նրանց նպատակն է ժողովրդի զգոնությունը իջիկ դարձնել, այսինքն հանգստացնել մարդկանց, ասել, որ ամեն ինչ լավ է, ոչ մի պատերազմ էլ չի սպասվում, այսպես, որ ամեն մի կրակոց դեռ պատերազմ չէ, պատկերացնում եք, այդ կին այդպիսի հիմարություն է խոսում, այսինքն ոնց կարող է պատահել, եթե նա գիրք չի կարդացել կյանքում եւ պատմություն ընդհանրապես չի ուսումնասիրել, գոնե թող սուս մնա, չէ, նախոսում է, որ ահա, նա չի հասկանում, չգիտի անգամ, որ այո, պատերազմները սկսվում են մի կրակոցից, դրա փայլուն օրինակներից մեկը առաջին համաշխարհային պատերազմի սկիզբն էր, որը սկսվեց Ֆրանց Ֆերդինանդի սպանությամբ Ավստրո-Հունգարիայի բանի արքայազնի սպանությամբ, նա չգիտի դրա մասին, դու նա չի կարդացել, նա պատմությունից բեխաբար մարդ է, այսպես էլ իրան իմաստունի տեղ դրած դուրս է տալիս առանց հասկանալու, մի ամբողջ համաշխարհային պատերազմ է սկսվել կրակոցներից, ի՞նչ եք խոսում, եւ դա սա իհարկե շատ այսպես մտածված ծրագիր է, որը միտված է հետևյալին, որ ժողովրդին հանգստացնենք, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ պայծառ է, հեսա Ադրբեջանն ու Թուրքիան մեր թշնամիները կանցնեն ջրի տակ, վերանան եւ այլն եւ այլն, այ դրան է միտված, եւ ի վերջո մի օր, երբ արդեն այս տրամաբանությամբ, եթե
շարունակենք առաջնորդվել այդ կինը, որ գիտեք ինչ, ամեն մի դիակ, որը սահմանամերձ գոտում գտնվել է, դա զոհ չէ, հետո կասի, որ երբ որ կսկսվեն այդ ռազմական գործողությունները, կասի, որ որևիցե զոհ մենք չունենք սահմանին իրականում, դա fake news է, այսինքն արծրունի դերին են նախապատրաստում աստիճանաբար իրեն, եւ շուտով բնականաբար այդ Մակրոնի եւ Բայդենի բոլոր զինատեսակները, սուզանավերը, օթանավերը, չգիտեմ, արբանյակները կհարցակվեն Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա եւ կբացեն լանջակատով մեր կազատագրեն ամբողջ տարածքը մինչեւ Ադան։ Այս սա են նրանք քարոզում, սա են նրանք խոսում, այսպեսին է նրանց խոսույթը, որը իհարկե ընդհանրապես շատ վտանգավոր է, սիրելի բարեկամներ, եւ իհարկե նրանք չեն հասկանում, որ լինելով այդ թուրքահպատակ իշխանությունների խոսնակները եւ այսպես օգնելով այդ իշխանություններին իրականացնել իրենց հակահայ քաղաքականությունը, հայասպան քաղաքականությունը, նրանք պատասխան են տալու, սիրելի բարեկամներ, եւ բումերանգի օրենքը, օրենքի դեռ ոչ ոք չի կարողացել խուսափել, նրանք պատասխան են տալու, եթե անգամ երկրային դատաստանի արչեվ չեն կանգնելու, նրանք կանգնելու են երկնային դատաստանի արչեվ, իհարկե նրանք չգիտեն, որ գաղափար չունեն այդքան էզոտերիկա, որ հասկանան, որ թե ինչ կարմա են իրենց համար նախապատրաստում, եւ հաջորդ կյանքերում, թեկուզ եթե այս կյանքում չպատասխան, բայց հաջորդ կյանքերում ինչ պատասխան կստանան, բայց ինչևից է, ամեն մարդ ինքն է փորում իր գերեզմանը, սիրելի բարեկամներ, սա շատ իարքե անընդունելի է, այդպիսի խոսքերը ֆեյքերը միանգամից ակտիվացան, դե բնական է, այդ ակտիվությունը ֆեյքերի միայն մեկ բանի մասին է խոսում, սիրելի բարեկամներ, որ իսկապես Հայաստանում սպասվում են լրջագույն զարգացումներ եւ ռազմական գործողություններ, ես կարծում եմ դա ապրիլին կլինի, որովհետեւ ապրիլը մեզ մոտ բավականին լարված ամիս է, նախ մարտի 25-ից արդեն բացվում է այս տարվա խավարումների գարնանային միջանցքը եւ ապրիլի 8-ին կավարտվի այդ խավարումների միջանցքը ամբողջական արևի խավարմամբ, որի ստվերը կանցնի ԱՄՆ-ով, այսինքն ԱՄՆ-ի հարավով է անցնելու, այդ թվում Տեխաս, Լոս Անջելես, այնտեղ կերևա այդ արևի խավարումը, եւ բնականաբար, քանի որ այնտեղ երևալու է, ԱՄՆ-ում սպասվում են շատ լրջագույն զարգացումներ, որոնք անմիջականորեն կարող են անմիջապես ազդել մեր վրա։ Ֆեյքերը միանգամից ակտիվացան, դա կարելի էր սպասել, այսպես սոված շների նման հարցակվում են, հանկարծ եթե իրենց տերերին մի բան են ասում, դե բնականաբար նրանք փող են ստանում հայ ժողովրդի ոչնչացման ծրագրին մասնակցելու, նրանք անմիջականորեն մասնակցում են հայ ժողովրդի ոչնչացման եւ վերացման ծրագրին, դա պարզ է։ Ցավալի է, սիրելի բարեկամներ, բայց այդպես է։ Ես ճիշտ ասած մի շատ հետաքրքիր եւ շատարուն օրինակ երաստեսա, մինչ այդ Նիկոլի եւ Աննայի ինչ որ այդ տուրնեները բանով, Մյունխենով, Փարիզով, չգիտեմ էլ որտեղ են, Հունաստան են գնացել, չեմ, Թուրքիա, վերջին հանգրվան իհարկե Թուրքիան, որտեղ Թուրքիան է նրանց տերը, և շատ տարօրինակ երաստեսա, ճիշտ ասած, իբրև թե ես ինտերվյու եմ վերցնում Նիկոլ Փաշինյանից, ես և կողքը նստած է իր կինը Աննա Հակոբյանը, մազերի մեջ, Աննա Հակոբյանի մազերի մեջ, մեջից, մազերի մեջից աճում էին սպիտակ ծաղիկներ, ծնծաղիկների էին նման այդ ծաղիկները, շատ է զարմացա այդ երազի վրա, իհարկե, եւ կարծում եմ հենց դրա մասին է խոսում այդ, որ իսկապես Հայաստանում սպասում են լրջագույն
զարգացումներ, սպիտակը դա մի փոքր ուշ է լինելու, այսինքն հիմա չէ, բայց ապրիլին ամպայման դա տեղի կունենա, և ծաղիկները դա խապկանք, իմ կարծիքով խապկանք, այսինքն ինչ-որ նոր ծուղակ են պատրաստում, թե ինչպես կարելի է ժողովրդին խաբել, ինչպես կարելի է թուրքական այդ օրակարգը անցկացնել, որպեսի մարդիկ հլու հնազանդ իրենց ենթարկվեն, այսպես և ապրեն։ Սիրելի բարեկամներ, ինչ եմ ուզում նաև ասեմ, ու գրեք իհարկե մեկնաբանություններում, ինչպես ինչ եք պատկերացնում այդ ծաղիկները, ինչ են նշանակում, ու երազը շատ հետաքրքիր է, բայց ամեն դեպքում, երբ որ ես նրանց տեսնում եմ, սպասվում են շատ լրջագույն պեղաշարժեր սովորաբար։ Ես մեկ այլ բան շատ կարևոր տեղեկատվություն եմ ուզում ձեզ հաղորդեմ, նաև այն բանի մասին, սիրելի Արմինե Տուկասյան, ես ձեզ նկատիչ ունեի, այստեղ ուրիշ ֆեյքեր կան, ես դրա մասին չեմ ասում, ես ասում եմ այդ կեղտոտ կոմենտներ գրողների մասին, եկեք կենտրոնանանք եթերի վրա, որտեղ 20 րոպե արդեն եթերում ենք, բայց ես ուզում եմ արագ ավարտեմ այս ներածական մասը, որպեսզի սկսեմ պատմել մարդ ամսվա մասին, թե հետաքրքիր ամիսը մարդը։ Ինչ եմ ուզում ասեմ, որ մենք որոշում կայացրեցինք իհարկե թիմով և նաև իմ դասատուները, իմ աստուն մարդիկ ինձ խորհուրդ տվեցին իմ էքսկլյուզիվ թեմաներով այդ եթերները փակ անցկացնել, այսինքն լինելու են եթերները այսուհետև ամեն կիրակի չեն լինելու, բայց լինելու է հնարավորություն մասնակցելու եթերների այլ հարթակի վրա և նրանք վճարովի կլինեն, որովհետև անվճարը նախ չի գնահատվում, սիրելի բարեկամներ, և երկրորդը այդ էքսկլյուզիվ տեղեկատվությունը, որ ես ձեզ հաղորդում եմ կես ժամ անց, կան թուղթ նայողներ, քարտ նայողներ, իրանց ալիքներում է հայտնվում և նման իհարկե դա անընդունելի է։ Սիրելին, ես այդ պատճառով, ով որ ցանկանում է իսկապես իրական կանխատեսումներ ստանալ, տարբեր էզոտերիկ ոլորտների ստանալ, լուրջ գիտելիքներ, ոչ թե ֆեյք գիտելիքներ կամ 2-3 գրքերի հիման վրա ինչ-որ կեղծ տեղեկատվություն, այլ իրական գիտելիքներ, եթե ցանկանում եք ստանալ, ապա կարող եք միանալ այդ հաջողության բանալի ակումբին և մենք դրա մասին կտեղեկացնենք, սիրելի բարեկամներ, անպայման Facebook-յան գրառմամբ, ինչպես միանալ և իհարկե գինը մատչելի կլինի, բայց այսպես տեսագրությամբ կամ ինչ-որ YouTube-յան վիդեոներով, այլևս ես լուրջ իմ վերլուծությունները չեմ ներկայացնելու, որովհետև խնդրում եք, այո, Վարդենիսի մասին խոսեք, չգիտեմ, Գորիսի մասին խոսեք, Մեղրիի մասին խոսեք, խոսեմ, բայց ես պետք է համոզված լինեմ, որ կես ժամ անց այդ տեղեկատվությունը չի հայտնվի մեկ այլ, այսպես թուղթ նայող կամ կարտ նայող ալիքի էջերում։ Սպասվելի, խնդրում եմ խոսեք Հայաստանի մասին, սպասվելիք պատերազմի կամ իշխանապողության հնարավորություն, իշխանապողությունը, սիրելի Սոֆիա Գրիգորյան, ես արդեն ասացի, որ ռեգուլյար այս եթերները կիրակներ այլևս չեն լինելու, հաջորդ եթերը կարծում եմ կլինի միայն մարտի 17-ին, իսկ մինչ այդ մենք արդեն կկազմակերպենք և վճարովի հիմունքներով կլինեն եթերներ այլ հարթակի վրա և այնտեղ բոլոր ես ձեր մանրամասն բոլոր ձեր հարցերին կպատասխանեմ։ Սպասվելիք պատերազմի և այ իշխանապողության վերաբերալ, սիրելի բարեկամներ, գիտեք, որ այդ ազգադավ թուրքապատակ իշխանությունները եկել են իշխանության 2018 թվականին, այսինքն հողային շանտարում, հողային շանտարում։ Եվ բնականաբար, քանի որ այժմ փայտե վիշապիտարին է սկսվել արդեն փետրվարի 4-ից, գիտեք, բնականաբար դա կնշանակի, որ այս տարի այս իշխանությունները լրջագույն ճգնաժամի մեջ են հայտնվելու, որի մասին արդեն իսկ խոսում են այդ դատական գործընթացները, էկոնոմիկայի նախարարին հեռացրեցին, չգիտեմ, Էդմոն Մարուկյանը ես վերջերս հատուկ նպատակներով այդ դեսպանը հրաժարական տվեց 2 օր առաջ, այսինքն մենք տեսնում ենք, որ լրջագույն ճգնաժամային իրավիճակում այս իշխանությունը և
շատ բարդ զարգացումներ են սպասում, այդ բարդ զարգացումները կլինեն հատկապես հոկտեմբեր ամսին, ինչու որովհետև ապրիլին նրանք քայլելով եկան Երևան, Գյումրիից, այդ իսկ ապրիլը, դուք գիտեք, ապրիլը շանտարվա մեջ, ապրիլը դա վիշապի ամիսն է, այնտեղ բախում է տեղի ունենում, այսինքն բախումը իշխանությունների հետ բերեց այդ իշխանափոխությանը, իսկ իրականում իշխանազավթմանը բերեց Նիկոլ Փաշինյանի կողմից, դե բնականաբար դա նրա ուժերով չեղավ, դա ուժային կենտրոնները աշխատում էին արևմուտքի կողմից և թուրքական, ադրբեջանական, այդ բոլոր հատուկ ծառայություններն են, դա դուք այդ ամենի չգիտեք, բան չասեցի, դա ամեն ինչը դու գիտես, բայց այս տարի, քանի որ մենք վիշապի տարում ենք, վիշապի տարվա բախումը առաջանում է հոկտեմբերին, այսինքն եթե դուք ցանկանում եք ինչ-որ լրջագույն խնդիրներ առաջացնել այս իշխանության համար, պետք է հատկապես ակտիվ գործել հոկտեմբեր ամսվա մեջ, շան ամսում, հոկտեմբերի 6-ից մինչև նոյեմբերի 6-ը ընկած ժամանակահատվածում, այս սա պետք է անել, ապրիլ ամիսը նույնպես կլինի ճգնաժամային այս իշխանությունների համար, և բնականաբար ապրիլը դա ինքնապատիժ է, երկու վիշապները հանդիպում են, ապրիլ ամսին մենք ունենանք շատ բարդ աստղաբանական իրավիճակ, Սատուրնի և Մարսի միությունը կլինի ձկներում, այդ ամբողջական խավարումը արևի և այլն, և բնականաբար արդեն ապրիլից, նո արդեն իսկ տարվա սկզբից մենք տեսնում ենք, որ այդ ճգնաժամը իշխանության ներսում հասունանում է, բայց եթե դիմությունը ցանկանում է հասնել արդյունքին, նա պետք է հատկապես ակտիվ գործի հոկտեմբեր ամսվա ընթացքում, եթե ցանկանում է իհարկե ինչ-որ լրջագույն խնդիրներ ստեղծել այս իշխանության համար, բնականաբար պետք է ասել, որ այնպես չէ, որ նրանց չեն, նրանց օժանդակում են և հովանավորում են ուժային կենտրոնները, որտեղ աշխատում են նաև էքստրասենսներ, նաև մոգեր, աստղաբաններ, և այդ ամեն ինչը հաշվարկում են, այդ ամեն ինչը գիտեն, այսինքն բնականաբար նրանց կփորձեն պաշտպանել հատկապես այս տարվա ընթացքում, որտեղ գիտեք, որ հողային սյունը 18-ի 2000 և հիմա փայտե վիշապը ամբողջական բախման մեջ, այս երկնքի և երկրի բախումը, և այդ իսկ պատճառով ես ենթադրում եմ, որ նաև ռազմական գործողություններ կլինեն, որպեսի ըստ այդ մեր թշնամիների Ադրբեջանի և Թուրքիայի պատկերացման կարողանան այսպես պարտադրել այս իշխանություններին վերջնականապես կատարել իրենց խոստացածը, որտեղ այդ սահմանադրական փոփոխությունները, որի մասին ես 3 տարի առաջ էի արդեն խոսում, 3 տարի առաջ, նրանք գրավոր են խոստացել, որ պետք է փոխեն սահմանադրությունը, պետք է փոխեն նաև մեր զինանշանը, օրներքը և այլն, դրոշը, բնականաբար ապրիլին կհանձնեն, էլ բան չունեն, տալու արդեն հանգիստ հոկտեմբերին կտան իշխանություն, դե եթե հանգիստ տան, դա շատ լավ կլինի, որտև ես ասեմ, սիրելի Մարինե Հովյան, դա իշխանություն տալը իրանց համար անգան էլ հեշտ բան չէ, որովհետև նրանք այնքան հանցագործություններ են գործել այս տարիների ընթացքում, որ եթե հանկարծ այդպես ստացվի, որ իշխանությունը կորցնեն, իհարկե նրանք լուրջ հաշվեհարդարի առաջ պետք է կանգնեն, այդ իսկ պատճառով ձգտում չունեն իշխանություն հանձնելու, չեն ուզում, սա է սիրելի բարեկամներ, իրավիճակը բավականին բարդ է, Ադրբեջանը շարունակում է զինվել, Ադրբեջանը շարունակում է սպառազինություններ ձեռք բերել, շատ հզոր սպառազինություններ է ձեռք բերում, շատ այսպես ավելի արդիական, որի հակաթույնը կարելի ասել, որ դեռ եւ շատ այդպիսի սպառազինությունների տեսակներ կան, որոնք դեռ չեն փորձարկվել ռազմիդաշտում և դրանց հակաթույնը դեռ հայտնի չէ, այնպես որ իսկապես պետք է զգոն լինել, պետք է պատրաստ լինել բարդ զարգացումների։ Ինչ վերաբերվում է այս ընթացքին, մարտը սիրելի բարկան, բավականին դեպրեսիվ ամիս է այս տարի, ինչու, որովհետև դենթարապես նա, քանի դեռ Սատուրնը գտնվում է ձկներում և արեգակը անցնում է այդ Սատուրնի միջով,
Նա շարլատան է, թե իրականում ունի կանխատեսելու և հաշվարկներ անելու ունակություն և ում օգտին է աշխատում։ Ճիշտն ասած, ես Կարեն Եմիջանին անձամբ չեմ ճանաչում, չեմ կարող ասել, թե նա ինչպես է այդ հաշվարկներ անում, ինչ պայծառատես է, թե ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Սիրելի Սոֆա Գրիգորյան իշխանության համար է աշխատում, թե ընդդիմության համար, ես չգիտեմ, ես գիտեմ, որ իշխանության համար աշխատում են շատ կոնկրետ նախ արմատյան ամերիկյան հենց աստղաբաններ եւ մոգեր, շուրջ 30-ից ավելի թուրք մոգեր աշխատում են եւ պաշտպանում են այս իշխանությունը։ Բավականին դեպրեսիվ ամիս է, ինչու, որովհետև Արեգակը Սատուրնին հետ է միա, հատկապես այս օրերին, մարտի սկզբին շատ այսպես դեպրեսիվ և անկումնային տրամադրություններով օրեր են, որ ոչինչ այսպես ցանկություն չկան, որ Սատուրնը սահմանափակումների մոլորակ է, իսկ Արեգակը թարմ էներգիայի մոլորակ է, և իհարկե Արեգակը շատ թույլ է այժմ, որովհետև դեռ տարին ավարտվում է աստղաբանական, գիտեք, որ ամսի 20-ին, մարտի 20-ին կլինի գիշերահավասարը գարնանային և նոր էներգիա, այդ ժամանակ նոր ինչ-որ էներգետիկ դրական փոփոխություններ տեղի կունենան ամսի 20-ի մասին, այսինքն գարնանային գիշերահավասարի մասին և նոր աստղաբանական տարվա մասին մենք կխոսենք մարտի 17-ին։ Բոլոր սիրելի Արմինե Ղուկասյան, բոլոր կենդանակերպերի կանխատեսումները կան իմ աստղային խորհրդատու Աննե Հախրությանյանի YouTube-յան ալիքում։ Եվ այժմ նաև այսօր Մերկուրին կապև հեռահաղորդակցության նաև տրամաբանության խելքի մոլորակը գտնվում է ինքնավոչնչացման աստիճանում, ձկների 16-րդ աստիճանում, որը նույնպես այսպես ինչ-որ անհասկանալի մահեր, անհասկանալի ինչ-որ իրավիճակներ, դեպրեսիաներ, նաև սրացումներ կտան այդ բոլոր հոգեկան հիվանդությունները, եթե լրատվությանը հետևում եք, գիտեք, որ տարօրինակ մահեր են տեղ ունեցել Երևանում, մայր ու աղջիկ են մահացել, տարեց, աղջիկը 70-նանց, մայրը 90-նանց, և ինչն էր հետաքրքիր, որ ես տեսա, այսպես պատահական ուղղակի նայում էի ռեպորտաժը, ես տեսա, որ 44 համարի բնակարանում շատ հետա, 44, այսինքն 2-4 են, իսկ 4 ընդհանրապես չինական մետաֆիզիկում համարվում է մահվան թիվ, նա անբարենպաստ է համարվում, ես ինքս տարիներ շարունակ ապրել եմ 4-րդ տանը, 4-րդ հարկում, 14-րդ բնակարանում և գիտեմ, թե ինչպեսի սարսափելի դեպրեսիաներ էի տանում այդ տանը, չգիտեմ, ինչ-որ տեսիլքներ էի տեսնում, շատ վատ հոգեբանական վիճակների մեջ էի հայտնվում, այսինքն 4-րդը, ես ուղղակի ենթադրում եմ, մանրամասն չգիտեմ դեպքը ինչպես է տեղ ունեցել, ինչպես են մահացել, բայց 4-րդը տեսա, ինչն էր հետաքրքիր, որ մի կին էր խոսում, ասեն տարիքով կիներ, ասաց, որ այդ նույն շենքում նման դեպքերի է տեղի ունեցել, այսինքն հնարավոր հենց այդ նույն բնակարանում ապրել են, այդ 2-4 հատ հետաքրքիր է։ Ինչո՞ւ պետք է հետաքրքիր, ամեն բան իհարկե ազդում է, նամանատ այդ Սատուրնի, Մերկուրի, Արեգակի միությունը ձկներում այդ բացական աստիճանը իհարկե շատ մեծ բացական էներգետիկա է արձակում։ Մարտ ապրիլ ամիսներին լուրջ բախումների, այո, լուրջ բախումների վտանգ կա, սիրելի Անահիտ Սարգսյան, ես կարծում եմ, որ հենց դա Վարդենիսի ուղությամբ կարող է լինել սկզբում, հետո տարածվել նաև այլ բնակավայրերի վրա։ Սատանիստների թիվը, չէ, դե սատանիստների թիվը, այդպես ես չեմ ուզում սատանիստների, այսպես վերջես մի ֆեյք էր ինձ գրել, այսպես քննադատել էր իր արևին և Ինստագրամով և այդ
նրա այդ անվանումը, լոգինը, ինչ որ իմ ուշադրությունը գրավեց, որ 3 հատ 6-ը, ինձ էլ ծռմռված նկար է, դեսիք այդ 3 հատ 6-ը գիտի սուպեր սատանա է, գլխավոր սատանան է կարող է ինձ, այսինքն դա անգրագիտություն է, սիրելի բարեկամներ, ոչ, ես չեմ ասում 44-ը սատանաներից, ուղղակի 4-սերը, երբ որ շատ են լինում, դա ըստ չինական պատկերացումների, դա բերում է այսպիսի, կարող է բերել շատ վատ զարգացումների, դեպրեսիաների, ինչ որ անհասկանալի իրադարձություններ են տեղի ունենում, մշտապես ես տեսիլքներ էի ունենում, այդտեղ ես տարիներ շարունակ ապրել եմ 4-րդ շենքում, 4-րդ հարկում, 14-րդ բնակարանում, այսինքն դա ինքը մեջտեղն էր, հենց 3 շենքերի մեջտեղն էր այդ շենքը, եւ իմ մաշկի վրա ես զգացել եմ, թե դա որքան ծանր, այսինքն հոգեբանորեն, դե երիտասարդ եմ եղել, այսպես ինչ որ առողջական, չնայած առողջական էլ բա անթատ հիվանդ է, անթատ ինչ որ խնդիրներ կային, բայց տարեց մարդկանց համար, երբ այդպես բնակարանում բնակվել, 44-ը շատ էքստրեմալ է։ Արցախի հետ կապված մի բան կասեք, ունեն հետ գնալու ցավալիրուն սոֆա Գրիգորյան, ես պետք է ասեմ, որ Արցախը ժամանակավորապես կորսված է հայ ժողովրդի համար ցավալիորեն, որովհետև այժմ պայմաններ չկան, որպեսզի մենք հետ վերադարձնենք մեր հողերը, այսինքն որպեսզի մարդիկ կարողանան բնակվել Արցախում, այնտեղ պետք է լինի հայկական կառավարում, թուրքական կառավարման պայմաններում հայը չի կարող վերադառնալ Արցախ, եթե նրանք վերադառնան, նրանք պարտադիր պետք է կամ ոչնչացվեն կամ զոհվեն, սկսեն խոսել ադրբեջաներեն, չգիտեմ, ադրբեջանական անձնագիր ստանան, իմաստը ես չեմ հասկանում դրա իմաստը։ Օգաչապ, շնորհակալ եմ, Հարգելյան։ Ահա, եւ բարդ իրավիճակ է Մարտը։ Մարտը տեսանք, որ Արևը, Մերկուրին, Սատուրն, հատկապես Մերկուրին, որ այդ ինքնա ոչնչացման աստիճանում է, թե ինչպեսի տարօրինակ մահերի պատճառ կարող է դառնալ 16 աստիճան ձկներում, հետագայում նաև պետք է ասել, որ 16 աստիճան ձկներում այժմ գտնվում է Սև լուսինը, կներեք կույս նշանը, այսինքն դիմակայում է 16 աստիճան ձկներին Սև լուսինը, կույս աստղակերպում, եւ այդ դիմակայությունը ստեղծում է ամեն տեսակ սև ինչ որ ուժերի խրախճան։ Ну ընդհանրապես ես ձեզ ասեմ, որ ցանկացած մեծ եկեղեցական տոների առաջ, այսինքն այդ հարության, սուրբ հարության տոնից առաջ, սուրբ ծննդյան տոնից առաջ եւ բոլոր այլ տոնից առաջ, դա դու գիտեք, անկամ եթե գեղարվեստական գրքերը, Google-ի գրքերը կարդացել եք, գիտեք, որ ակտիվանում են այդ մութ ուժերը, սև ուժերը, սատանական ուժերը այդպես ակտիվանում են, դա բնական է, դե նրանք ցանկանում են ոչնչացնել, այդ ժամանակ մարդու բիոդաշտը թուլացած է լինում եւ նրանք մտածում են, որ հեշտությամբ կարող են թափանցել այդ բիոդաշտը, ենթադրենք պահքի ժամանակ, բնականաբար էներգետիկական այդ նամանավանդ գարնանն է, իսկ գարնանը մարդկանց առհասարակ միջին բանով վերցրած իջնում է մարդկանց բիոէներգետիկ այսպես ուժը, վիբրացիան թուլանում է եւ կարողանում իրանց պատկերացման պետ մոտ ուժերի ավելի հեշտ կարող են ներթափանցել եւ վնասել մարդուն։ Եվ նաեւ հատկապես շատ ուժեղ այդ մութ ուժերի ակտիվությունը նկատվում է հենց այդ գարնանային գիշերահավասարից առաջ, ոչ միայն մեծ պահքի, այլ մեծ պահքի, դա արդեն մեծ պահքի ավարտն է կամ մեծ մասը անցել է, արդեն մեծ մարդի 20-ը, բայց հատկապես ուժեղ են նրանք դրսևորվում այդ ժամանակ, այդ մութ ուժերը, սև ուժերը, այնպես որ պետք է այդ ժամանակ, հենց այդ մինչև մարտի 20, այդ մարտի 18-19 շատ բարդ լարված ժամանակահատվածներ են սովորաբար լինում, որը որ հենց պայմանավորված այդ մութ սև ուժերի ակտիվությամբ։ Դե մենք ունենալու ենք նաև բավականին լարված մարտի 8, ես դրա մասին իհարկե պատմել եմ իմ ամեն շաբաթյա վիդեոներում, եթե չեք դիտել այս շաբաթ, արդեն մարտի 4-ից մինչև մարտի 10 այդ շաբաթական կանխատեսումը կա, եւ մյուսը նորալուսինը կլինի, սիրելի բարեկամներ, մարտի 10-ին արդեն կունենանք Երևանի ժամանակով ժամը 1-ին տեղի կունենա մարտյան
նորալուսինը 20 աստիճան ձկներում եւ իհարկե իրավիճակը մի փոքր այ դեպրեսիվ իրավիճակը կարծում եմ մի փոքր կթեթևանա այն իմաստով որ մերկուրին կապի եւ հեռարթակցեն նաեւ ուղեղի բանականության մոլորակը մուտք կգործի արդեն խոր այսինքն արեգակի ջերմ հրեղեն էներգիաները կսկսեն ուժեղանալ մարտի 10-ից հետո բայց այնուամենայնիվ դեռ արևը լուսնի հետ սև լուսնի դեմը գտնվում են այդ ձկներում և շատ այսպես պասիվ ժամանակահատված։ Հիմա ավելի շատ հարմար է նախապատրաստվելու համար կամ ինչ-որ քայլեր ձեռնարկելու համար։ Այնուհետև մենք ինչ ենք տեսնում, նախ մենք տեսնում ենք նաև Վեներայի մուտքը ձկներ, իհարկե մի քիչ կթեթևանա ձկների այդ մռայլ Սատուրնով պայմանավորված իրավիճակը, մարտի 12-ին Վեներան մուտքը գործի նաև ձկներ, Սիրո մոլորակը կհզորանա, Սիրո մոլորակը փառավորվում է, շատ լավ է, այստեղ ծագործության Սիրո համար եւ այն, բայց Սատուրն իհարկե միշտ համահանում։ Նաև այնտեղ այս օրերին մենք նկատելու ենք մինչև իհարկե նաև նորալուսինը եւ հենց նորալուսնի ժամանակ նկատելու ենք նաև արեգակի ուրանի դրական հարաբերակցություն, որը նույնպես ակտիվություն է խորհրդանշում, ինչ որ գործնական ակտիվություն, բայց ես խորհուրդ չեմ տալիս շատ մեծ գործնական ակտիվություն զարգացնել մարտ ամսվա մեջ, որովհետեւ նաև արեգակը միանալու է Նեպտուն մոլորակի հետ, դա տեղի կունենա Արեգակի եւ Նեպտունի միությունը արդեն իսկ մեզ մոտ տեղի կունենա մարտի 17-ին, 16-ին եւ 17-ին եւ սա Նեպտունը շարունակաբար գտնվում է գայթակղության աստիճանում, Նեպտունը մշուշի, անորոշության, խապկանքի մոլորակ եւ իհարկե Նեպտունի եւ Արեգակի միությունը ստեղծում են շատ բարդ իրադարձություններ, բարդ իրավիճակներ կապված տեղեկատվության հետ, կեղծ հնարավոր է կեղծ տեղեկատվություն տարածվի, բայց նաև նպաստավոր է ինչ որ մոգական գործողությունների համար, որտեղ Նեպտունը նաև վերահսկում է մոգությունը, այսինքն կարող եք նաև այդ աջող լուսնի ժամանակ շատ մեծ հաջողությամբ կատարել են բոլոր արարողակարգերը եւ հմահախոսությունները, մոգական արարողությունները, որոնք առկա են իմ մոգական YouTube-յան ալիքում աստրոմալիա եւ թալիսմաններ YouTube-յան ալիքում այնտեղ նույնպես կա ես սիրելի Օֆելիա Կոստանյան գրում եք Աննե ջան խոյերի համար մարտ ամիսը փողաբեր է լինելու դե քանի դեռ մեծ երջանկության մորակ Յուպիտերը գտնվում է ցուլ նշանում իհարկե խոյերի համար մեծ ֆինանսական հնարավորություններ են բացում։ Արևի Նեպտունի միությունը կարող է տալ ձեզ հնարավորություն տեսնել ապագան, ինչ որ մարգարեական երազներ տեսնել, զգալ ապագան, շատ հեռավոր ապագան պատկերացնել, զգալ տեսնել, դա մարտի 16-ին եւ 17-ին է լինելու։ Հաջորդը արդեն մարտի 20-ին արեգակը մուտքը գործի խոյ աստղակերպ, և արդեն մենք ունենանք նաև մարտին նորալուսին, այդ լիալուսին, այդ մարտին լիալուսինը տեղի կունեն արդեն այդ ժամանակ կբացվի խավարումների գարնանային միջանցքը, մարտի 25-ին տեղի կունենա այդ խավարումը, Երևանի ժամանակով ժամը 11:12 րոպե տեղի կունենա խավարումը ձկների այդ կշեք աստղակերպի 5-րդ աստիճանում տեղի կունենա։ Ավելի մանրամասն հենց այդ բոլորը եւ խավարումների մասին, թե ինչ է նշանակում, ես ներկայացրել եմ այդ ֆայլում 12-ում մարտ ամսվա կանխատեսումներ, բայց կանդրադառնամ նաեւ մարտի վերջ։ Եկ գշերքների համար գշերքները պետք է լուրջ մտածեն, որովհետև խավարումը նրանց առաջի տանն է, թե անձնականին է վերաբերվում, թե բոլոր կյանքի ոլորտները պետք է վերանայվեն, սիրելի գշերքներ, եւ իհարկե այդ ապրիլի 8-ին տեղի կունենա այդ խավարումը, արեգակնային ամբողջական, որ ասեցի, որ ավելի շատ
ԱՄՆ-ի վրա է տարածվելու, ԱՄՆ-ում է երևալու, բայց այնուամենայնիվ իհարկե ամբողջ երկիր մորակիրը, քանի որ դա ամբողջական խավարում է, դա շատ այսպես լուրջ խավարում է։ Լուրջ խավարում է։ Այժմ սիրելի բարեկամներ, իմ հետ խոստացված թե որոնք որ կենթանիները հատկապես կհարստանան ես չինական մետաֆիզիկա, ես արդեն ներկայացրել եմ ամառի ամբոլոր կենթանակերպերի համար կանխատեսումները չինական մետաֆիզիկայի տեսանկյունից, բոլորը ներկայացրել եմ։ Եվ հիմա պարզապես մի քիչ էսպես ներկայացնենք, թե ում ինչ է սպասվում, հատկապես փողաբեր, այսինքն փողի տեսանկյունից խնդիր չունեցող 6 կենթանակերպ, 6 արևելյան կենթանակերպ։ Առաջինը դա մուկն է կամ Արնետը։ Արնետը այս տարի Արնետում կան բավականին շատ փողաբեր աստղեր, որոնցից ամենակարևորն է ոսկե ապարանքը կամ ոսկե կողպեքը կամ ոսկով լի սնդուկը կամ պահարանը, եւ սա տալիս է մեծ հնարավորություններ հարստանալու համար, այսինքն եթե դուք ինչ որ ծրագիր մշակեք եւ հետեւողականորեն դա իրագործեք, կարող եք հասնել ֆինանսական, այսինքն Արնետ այս տարի կունենա այնպիսի ֆինանսական հաջողություն, որը անգամ դուրս է իր սեփական երևակայությունից, կարելի էսպես ասել։ Արնետի մասին, մկան մասին շուտով այդ բոլոր վիդեոները կլինեն, ավելի մանրամասն էս այդտեղ եմ խոսում, հիմա բարձրապես փողաբերների մասին։ Մյուսը դա հատկապես բարենպաստ, եթե Արնետը ձեր մոտ ամսվա մեջ, այսինքն Արնետի ամիսը դա դեկտեմբերի 5-ից մինչև հունվարի 5-ը ընկած ժամանակահատվածն է, ահա իրանք շատ կհարստանան այս տարի։ Մյուսը ցուլն է, ցուլը չինական կենթանակերպ, մի խառնեք դա արևմտյան աստղաբանության հետ, որտեղ արևմտյան աստղաբանությունը դա ցլի ամիսը ուրիշ է, սա ցլի կենթանակերպն է, որը որ չինական է։ Եվ հատկապես եթե ցուլը ամսվա մեջ է բարենպաստ, ցլի ամիսը հունվարի 5-ից մինչև փետրվարի 4-ը ընկած ժամանակահատվածն է։ Ցլի մեջ կան շատ բարենպաստ փողաբեր աստղեր այս տարի, եւ հա դրանցից ամենաուժեղ, ամենաբարենպաստը դա Նեֆրիտը, սրահն է, Նեֆրիտից սրահ, այսինքն դուք գիտեք, որ Ռուսաստանում կար Յանտարնի, յա Սաթից սրա, իսկ Չինաստանում կայսրերը ունեին այդպես կոչված Նեֆրիտից պատրաստված այդպիսի սրահներ, դա ընդունելության սրահներ, այսինքն այս պատվական հյուրերին հրավիրում են այս սրահը, եւ այնտեղ կայսրը իրենց բանակցություններ էր վարում այդ հյուրերի հետ, ու համարում էր դա ամենամեծ բարձր պատիվը Չինաստանում այդ սրահը հրավիրվելը առհասարակ։ Եվ այդ սրահը ինչ է խորհրդանշում, դա խորհրդանշում է, որ այն ինչ որ դուք ունեք, այսինքն ձեր ունեցված կանշաշ գույքը կամ ձեր բիզնեսը կամ ձեր ակտիվները, ընդհանրապես այդ ինչ որ դուք ունեք, զգալիորեն կավելացնի իր արժեք, այսինքն կաճի իր արժեքի մեջ։ Ուզում եք բնակարան վաճառեք, ցուլ եք, շատ լավ է, իսկական այս տարին բարենպաստ է, որովհետև ձեր բնակարանի արժեքը կբարձրանա։ Օրինակ, հաջորդը վագրն է, վագրը, վագրի մեջ այս տարի բարգավաճման աստղ կա, նաև երկնային ձին է գտնվում վագրի մեջ, և սա բարենպաստ է հատկապես է տրեյդինգի համար, արտահանման համար, մի խոսքով եթե զբաղվում եք այդ հետո ճամփորդական բիզնեսի համար, այսինքն տուրիստական թե գործակալություն ունեք շատ, բայց թե վագրեք,
Ու հատկապես վագրը ամսումը, վագրը ամիսը դա փետրվարի 4-ից մինչև մարտի 5 ընկած ժամանակահատվածն է։ Հաջորդը խոզուկներ, խոզուկները նույնպես շատ հաջողակ կլինեն ֆինանսական իմաստով 2024 թվականի ընթացքում, որովհետև խոզուկի մեջ ապրում է այսպես կոչված կայսերական աստղը։ Դե կայսերական աստղը դա նշանակում է, որ դուք կունենաք հնարավորություն շփվել բարձրաստիճան անձանց հետ և վայելելու եք նրանց աջակցությունը և օգտվելու եք նրանց ընձեռնված հնարավորություններից, այդ բարձրաստիճան մարդկանց անձանց։ Եվ շունը 4-5, հա, նաև վիշապն է, վիշապի մասին նույնպես կխոսենք, և շունը աշան մեջ այս տարի ապրում է չնացկաբախում տարվա հետ, եթե շուն ունեք, այսք եթե ծնվել եք շան տարում, շան ամսում, շան օրը կամ շան ժամին, իհարկե բախում կլինի, այսինքն ճակատագրական փոփոխությունների տարի կլինի ձեզ համար, և շան մեջ ապրում այսպես կոչված ազգային հարստության աստղ, ազգային հարստությունը և ազգային հարստությունը հնարավորություն կտա ձեզ ձեր հեղինակությունը կաճի, ձեր հնարավորությունները ավելի կբացվեն, ճիշտն ասած նաև շան մեջ կամ մեծ սպառող աստղը, որը որ նպաստում է սպառման ավելացման, այսինքն դուք եթե ունեք շուն, պետք է հետևեք այդ ծախսերը, եր ծախսեր չանեք, բայց ամեն դեպքում շան համար մեսիջը այն է, որ պետք է, եթե դուք ուզում եք հաջողություն ունենաք, պետք է ինչ-որ բան փոխեք, թե փող աշխատելու մեթոդի մեջ, թե ձեր կարիերայի մեջ, թե ձեր բիզնեսի մեջ, թե մի խոսքով տրանսֆորմացիոն տարի է լինելու, եթե դուք անընդհատ ձգտում եք պահպանել ամեն ինչ, այսինքն թե փող անընդհատ ուզում եք պահպանել, կուտակել, ուրեմն այս դեպքում շուն եք, ուրեմն այս տարի այդ գումարները ձեր մատերի արանքով թափվելու են, փախնեն ձեզանից։ Եվ ամենաբարենպաստ կենդանին, իհարկե սիրելի բարեկամները, այս տարի ձին է, ձին, ձիու մեջ բնակվում է 2024 թվականի 11 անբարենպաստ աստղեր, և ֆինանսական տեսանկյունից ձին ամենաանհաջողն է այս տարի, եթե դուք ձի եք, ամ եթե ծնվել եք ձիու ամսում, ձիու ամիսը դա հունիսի 6-ից մինչև հուլիսի 7-ն է, եթե այդ ամսում եք ծնվել կամ ձի օրն եք ծնվել կամ ձի ժամին եք ծնվել, ուրեմն պետք է զգուշանաք, որտեվ հնարավոր է կորցնեք ձեր ունեցվածքը և հարստությունը։ Եվ ինչ կարելի ասել, մյուսը ես ուզեմ նաև խոսել ձին և մուկը, ձին և մուկը, ուրեմն ինչ եք գրում, ամիսը կհիշեք, ամիսները, ես արդեն այդ բոլոր վիդյոները աստիճանաբար տեղադրվելու են իմ աստղային խորհրդատու Անե Հախվերդյանների YouTube-յան ալիքում, կարող եք դիտել, ձին և մուկը, ձին և մուկը շատ միստիկ ենթանիներ են այս տարի, որտեղ այդտեղ բնակվում այսպես կոչված երկնային տայ ձին, և դա շատ միստիկ աստղ է, եթե դուք զբաղվեք մետաֆիզիկայով, աստղաբանությամբ կամ ինչ-որ այլ ոլորտներով ուսումնասիրեք թվագիտություն, չգիտեմ ինչ-որ չինական մետաֆիզիկա և այլն, այս տարի դուք ունենաք մեծ հաջող, այսինքն խորհուրդը մկներին և ձիերին, ձիերը շատ դժբախտ են, այս տարի շատ անհաջող են, որպեսի գոնը ինչ-որտեղ մեղմացնել, այդ բացական աստղերի ազդեցությունը պետք է զբաղվել մետաֆիզիկայով։ Եթե ձիու տարում եք ծնված, ես ձիու վիդյոն արդեն կա իմ ալիքում տեղադրված, այժմ եթե դուք չեք գտել այդ վիդյոն, ես այժմ դա հղումը կներկայացնեմ ձեզ, եթե ձիու տարում եք ծնված, դա ավելի շատ կվերաբերվի ձեր միջավայրին, այսինքն այն մարդկանց, ով որ դուք շրջապատված եք։ Դե իհարկե գործնական իմաստով անբարենպաստ է, եթե դուք ծնվել եք ձիու ամսում, որը կարիերայի հովանավորն է, և նաև ձիու օրը, ահա ձին ես հղման մեջ ներկայացրեցի, այդ մեկնաբանության մեջ հղումը տեղադրեցի, կարող եք, և
վիշապը պետք է այս տարի ստանձնի առաջնորդի դերը, այսինքն քանի որ վիշապի մեջ բնակվում է այդ դքսի տարվա դուքսն է վիշապը, դքսի ժամանում աստղը, ուրեմն պետք է նա կարողանա հաղթահարել իր ժլատությունը և մարդկանց առաջնորդել դեպի պայծառ ապագան։ Իհարկե շատ բարենպաստ են, այս տարի հատկապես շատ մեծ բոնուսներ կունենան օձը և մուկը այս տարի, որովհետև նրանք ունենան առավելություն, քանի որ այդ մկնի մեջ, ասեցինք, որ ապրում է ոսկի ապարանք աստղը, իսկ օձի մեջ գտնվում է այս տարվա արեգակը, 4 բարիներից մեկը։ Եվ մի քիչ խնդիրներ կունենան, իհարկե հատկապես նապաստակը, և ավելի քիչ իհարկե շունը և խոզը, որոշակի խնդիրներ կունենան այս տարի։ Եթե դուք ունեք և մուկ և վիշապ, շատ ավելի բարենպաստ է։ Եթե ձեր աստղային բաձի քարտեզում զուգորդվում են ուրեմն աքաղաղը և ցուլը, նույնպես շատ բարենպաստ է։ Բայց եթե ասենք մի քանի հատ շուն ունեք, ասենք երկու շուն ունեք, երկու վիշապ ունեք, ուրեմն կամ երկու նապաստակ ունեք, նապաստակը այս տարի անբարենպաստ աստղերից է համարվում կենդանակերպից, որտև նապաստակում շատ քիչ են, բարենպաստ աստղերը գրեթե չկան, բարենպաստ աստղերը։ Այնպես որ սիրելի բարեկամն են, այնպես ինչն է խնդիրը, այս տարվա խնդիրը պասիվությունն է, որովհետև վիշապը հողեղ են կենդանակերպ է, հողը չի սիրում շարժվել, հողը դժվար է շարժվում, ամեն բան այսպես կարող է ճահիճի մեջ հայտնվել պատահաբար, եթե դուք ակտիվ չեք, եթե դուք անընդհատ չեք զբաղվում։ Սիրելի Հովիկ Եղիազարյան, խոզի մասին շուտով կլինի այդ տեսանյութը, կարող եք իմ ալիքի վրա դիտել, բայց ես ձեզ ասեմ նախապես, որ խոզը այս տարի անձնական ոլորտում խիստ բարենպաստ է խոզի համար, որտեղ կարմիր խնամախոզ աստղ բնակվում է խոզի մեջ, որը եթե խնդիրը անձնականին է վերաբերվում, դուք այս տարի կարող եք ամուսնանալ, և հատկապես անձնական այդ օրվա մեջ է գտնվում այդ խոզը։ Օձի տարին արդեն տեղադրված է, կարող եք դիտել։ Կապիկների մասին նույնպես շուտով բոլորը կտեղադրվեն, սիրելի բարեկամներ, կապիկը իհարկե շատ ավելի հաջողակ է կան անցած տարի, ցուլը շատ ավելի հաջողակ է, անհաջող են ձին, նապաստակը, շունը, և եթե հատկապես եթե շատ են այդ կենդանիները ձեր բաձի քարտեզում, մեկից ավել, դա արդեն լավ չի։ Բայց ամեն դեպքում այս տարվա մեսիջը պետք է շատ շարժվել, պետք է անընդհատ ինչ-որ նոր ճանապարհներ փնտրել, որովհետև լինելու է տնտեսական ճգնաժամն նաև ապրիլ ամսվա ընթացքում, այծերը շատ բարենպաստ է այս տարի, Լուսինե Ալեքսանյան այծերի վիդեոն արդեն իսկ տեղադրված է իմ YouTube-յան ալիքում, կարող եք դիտել, այժմ ես այծերի հղումներ կտամ, որտեղ դուք ոնց որ չեք դիտել այդ վիդեոները, նորից կասեմ, և պետք է շատ շարժվել, սիրելի բարեկամներ, պետք է նոր ճանապարհներ, նոր ուղիներ գտնել, որովհետև հին մեթոդները, հին ճանապարհները, հին այսպես ռազմավարությունը այլևս այս տարի չի աշխատում, հիշենք, որ փետրվարի 4-ից սկսած մենք մտել ենք արդեն 9-րդ պարբերաշրջան, 9-րդ մանուշակագույն աստղը, հրեղեն աստղը,
Եվ դա իհարկե նոր ուղղությունները խորհրդանշում, բիզնեսի աճը խորհրդանշում, նոր ինչ-որ գիտելիքները պետք է ձեռբես, ինքը անընդհատ պետք է զարգանալ։ Եթե դուք ցանկանում եք այս տարի ունենալ հաջողություն, պետք է անկախ նրանից, որ կենդանակերպի նշանին եք պատկանում, պետք է անընդհատ զարգանաք, սովորեք, նոր ինչ-որ մեթոդներ սկսեք կիրառել, ինչու, որովհետև նախ փայտե վիշապը, փայտը ինչ է, փայտը ծառ է, ու անդադ նա աճում է։ Այսինքն, եթե դուք դառնաք ծառի պես, այսինքն լինեք ճկուն, լինեք անդադ զարգանաք, անդադ աճացնեք ձեր կործը, ձեր գիտելիքները, ձեր ոլորտում դառնաք առաջատար, ոչ թե ցվրվեք 15 տարբեր ուղություններով, այլ ձեր ոլորտում կամ այն ոլորտում, որը խորհուրդ է տրվում մասնագետի կողմից, այդ դեպքում դուք կհասնեք մեծագույն հաջողություն։ Պետք է խորանալ այդ ոլորտի մեջ, որովհետև ի՞նչն է խնդիրը 9-րդ պարբերաշրջանը, որ կլինեն շատ մարդիկ, որոնք այսպես պայծառ լուսավոր ինչ-որ պատկեր ձեզ կապահովեն, միայն արտաքնապես նրանք գայթակղիչ կլինեն, բայց ներքուստ որևիցե բովանդակություն չեն ունենա, և պետք է տարբերել իրական գիտելիքը կեղծ գիտելիքից։ Այս սա է։ Եթե դուք ունենաք այդ լրջագույն գիտելիքները, զարգանաք ձեր համապատասխան ոլորտում, ուրեմն այս տարի դուք կունենաք միանշանակ մեծագույն առավելություն և հաջողություն։ Ակլորներս Աթենիկ, Ադիբեկյան, խիստ այս տարի խիստ հաջողակ են, ամենաբարենպաստ, ամենահաջողակ կենդանիներից մեկ Ակլորն է, Ակլորի տեսանյութը արդեն տեղադրված աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում։ Ակլորը և անձնական ոլորտում է հաջողակ, և գործնական ոլորտում, որտեղ Ակլորը վիշապի լավագույն ընկերն է։ Իսկ սիրելի Աննե ջան, մկների համար բարենպաստ, այո, շատ բարենպաստ տարի է, բնակարան գնելու մեն, դե ես արդեն ասացի, որ մկան մեջ այդ ոսկե դղյակը, ոսկե դղյակ է կոչվում, թե ոսկե սնդուկ է կոչվում, թե ոսկե կողպեք է կոչվում, տարբեր անուններով հայտնի այդ աստղը, և դա իհարկե աներևակայելի հարստություն կբերի մկներին։ շունը բախում է, շունը շան համար բարդ տարի է լինելու, և շատ ճակատագրական փոփոխություններ կլինեն, այսօր երեկոյան կտեղադրվի նաև շան մասին, ես կես ժամ խոսում եմ շան կենդանակերպի մասին, թե շատ մանրամասն, թե ինչ է նշանակում շունը տարվա մեջ, ամսվա մեջ, օրվա մեջ և ժամի մեջ, շատ հետաքրքիր վիդեո այսօր դիտեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում։ Այնպես որ մկները, ասեցին, որ մկները այս տարվա բացառիկ հաջողակներից են, թե փողի ֆինանսի իմաստով, անձնական ոլորտում քիչ խնդիրներ կունենան, բայց ֆինանսական իմաստով իհարկե մկները այս տարի առաջնորդներ են, լիդերներ են։ Այս որ այսքան է սիրելի բարեկամներ, կարծում եմ հաջորդ եթերը մեզ մոտ կլինի մարտի 17-ին, արդեն ես կպատմեմ այդ գիշերը հավասարի մասին, այսիք աստղաբանական տարվա սկզբի մասին, կներկայացնեմ նաև մասամբ այդ խավարումների մասին կպատմենք, ամուսնության համար որ ամիսն է բարենպաստ, դե կարծում եմ ամուսնության համար ընդհանրապես ցանկալի է անհատապես ընտրել ամիսները, որտեղ այս չինական մետաֆիզիկա, այնտեղ կան տեղցի ծաղիկի ամիսներ, կան բարի մարդկանց օրեր ամիսներ, այս տարի ամսի 17-ին կհանդիպենք սիրելի բարեկամներ, իսկ այժմ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, ուրախ եմ, որ այսօր իմ հետ էիք, հետևեք անպայման աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք ալիքիս, և նաև անպայման հետևեք Facebook-յան էջիս, որովհետև այստեղ ես բոլոր այդ նորությունները ձեզ ներկայացնում եմ, Յալուսին, Նորալուսին, Եվալին, և նաև բոլոր ակցիաների հետ կապված, բոլոր զարգացումների հետ կապված, այդ շուտով նաև սկսելու է գործ, ես կաշխատեմ շատ արագացնել այդ գործ ընթացը, կսկսի գործել նաև իմ
հաջողության բանալի ակումբը, որտեղ արդեն մենք կհանդիպենք ավելի այսպես նեղ միջավայրում և բոլոր հարցերին մանրամասն կպատասխանեմ։ Այսքանը, սիրելի բարեկամներ, ես մաղթում եմ ամենայն բարի, կհանդիպենք, տեսություն։